Բարև ձեզ։ Մենք մարտահարից ենք։ Եվ այսպես ավելի քան 90 բնակարան է այցելել Կարինե Մուսայելյանը, դա փորձնական մարտահարի շրջանակներում, նախնական արդյունքները դեռ ամփոփվում են։ Հարցնում ենք տնային տնտեսության անդամների անուն ազգանուն հայրանունը, իմանալով արդյոք տվել բնակարանում նա մշտապես է ապրում, ժամանակավոր թե բացական։ Ինչ ազգության է իրեն դասում, անպայման նշում եք նրա կրոնական պատկանելությունը։ Փորձնական մարտահարմարն անցկացվել է Հադրութի շրջանի Տող, Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղերում և Ստեփանակերտի Ալեք Մանուկյան փողոցի մի քանի շենքերում։ Հիմնական մարտահարմարի նախապատրաստման անցկացման այդ փուլերի փորձարկումն է։ Եվ փորձնական մարտահարմարը, և հիմնական մարտահարմարը անցկացվում հիմնականում 10 օրվա մեջ։ 12 հաշվարար յուրաքանչյուրի համար 80-ից 100 հարցաթերթիկ, բայց հիմնական մարտահարմարին ավելի քան 800 հաշվարար է մասնակցելու։ Հիմնական մարտահարմարից առաջ վիճակագրական ծառայության աշխատակիցներն աշխատելու են վերացնել նկատված խնդիրները։ Փաստերը մեր հաշվարարները լրացնում են, իրականացնում են մարդկանց, քաղաքացիների բանավոր հարցումից։ Ինչ եթե հանկարծ մարդ ասում է իմ անունն ազգանունն է, ուրեմն ինքը պետք է գրի։ Մենք ոչ ազնագիր ենք պահանջում, ոչ էլ մի ուրիշ այլ փաստաթուղթ։ Հիմնական մարտահարմարը նախատեսվում է ընթացիկ տարվա դեկտեմբերին, ասում են ամենապատասխանատու փուլն է, իսկ փորձնական մարտահարմարի ու վերահսկի շրջագայության ընթացքում հաշվարարները բնակչությանը նաև նախապատրաստում են մարտահարմարին։ Նախնական մարտահարմարի ժամանակ ես բացատրել եմ մարդկանց բնակչությանը իմ շրջագայության շենքերում, որ հիմնական մարտահարմարը լինելու է ամսի դեկտեմբերի 1-ից մինչև դեկտեմբերի 9-ը, և որ իրենք պատրաստ լինեն այս հարցերին պատասխանելու։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, այսօր։